Այսօր Հայարմ TV-ի եթերում ձեզ եմ ներկայացնում մի քանի նկարներ, որոնցում պետք է գտնեք տարբերությունները։ Պատասխանները կլինեն նկարից մի քանի վայրկյան հետո։ Ցանկության դեպքում կարող եք դադար տալ, մտածել, գտնել, այնուհետև պատասխանել։ Եվ այսպես գնացինք։ Համար առաջին. Գտեք երկու տարբերություն։ Եվ այսպես, ահա այն տարբերությունները, որոնք պետք է գտնեիք։ Համար 2. Գտեք 2 տարբերություն։ Ահա ճիշտ պատասխանը։ Համար 3. Գտեք 4 տարբերություն։ Ահա ճիշտ պատասխանը։ Համար 4. Գտեք 3 տարբերություն։ Ահա ճիշտ պատասխանը։ Համար 5. Գտեք 3 տարբերություն։ Ահա ճիշտ պատասխանը։ Եթե դուք գտաք տարբերությունները, սեղմեք լայք։ Համար 6. Գտեք 4 տարբերություն։ Ահա 4 տարբերությունը։ Համար 7. Գտեք 3 տարբերություն։ Ահա թե որ տարբերություններն էին։ Համար 8. Գտեք 3 տարբերություն։ Ահա 3 տարբերությունները։ Այսքանն էին այսօրվա նկարները։ Եթե դուր եկավ վիդեոն, սեղմեք լայք, գրանցվեք ալիքին, ձեզ հետ Հայարմ TV-ն էր, կհանդիպենք։